բոլոր այն տնտեսվարող սուբյեկտները, որոնց ճանաչումն է այս ընթացքում, հաշվետ ժամանակական ընթացքում, գերազանցել է 4 միլիարդ դրամը, և միաժամանակ իրենց կողմից ներմուծվում է իրականացվել 500 միլիոնից ավել մեկ երամսակի ընթացքում, այդ ցանկը հանվել է, ցանկից բացառվել են այն կազմակերպությունները, որոնց մոտ անիմաստ է ներկայացնել նշանակելը, և արդյունքում ստացվել է 37 կազմակերպություն, և այդ ցանկը կցվում է որ մենք չենք կարծում, որ օրինակ բանկում, որևիցե բանկում, որի շրջանառություն շատ բարձ է, ներկայացուցիչը պետք է գնա բանկում նստի ու որպես ներկայացուցիչ աշխատի, քանի որ հարկային ներկայացուցիչ ինստիտուտը ենթադրում է հսկել, վերահսկել տնտեսվարող սուբյեկտի շրջանառությունը առաքումների մասով, որ տնտեսվարող սուբյեկտներ, ապրանքներ, ինչ ծավալի, ինչ գների առաքվել։ 2010 թվականին որոշումը կայացվել է, 10 թվականին որոշումը կայացվել է, և ներկայացուցիչները կարող են կազմակերպություն լինել 183 օր, նրանց մոտ ներկայացումը կարող է երկարացվել մինչև 250 օր, 2011 թվականի համար մենք այն չենք հաստատել, որովհետև 2010 թվականի որոշումը 24 կազմակերպություններ մասնակցելու շարունակել է ուժը պահպանել նաև 11 ընթացքում, բայց քանի որ նախագիծը օրենքը նաև նախատեսում է, որպեսզի գալիք տարվա համար արդեն հաստատվի, 12 թվականի համար մենք ներկայացնենք այժմ։